Այսօր քաղաքի թիվ 1 հանրային դպրոցի 6-րդ դասարանի աշակերտներն իրենց արվեստի ուսուցչուհու ուղեկցությամբ այցելեցին քաղաքի Վահան Տերյանի անվան մշակույթի տանն անցկացվող ցուցահանդեսին։ Երեխաները մեծ ոգևորությամբ ու համակուշադրությամբ դիտում էին նկարիչ Հասկերտ Կիրակոսյանի կտավները։ Այստեղ էր նաև նկարիչը ինքը, ով ցույց էր տալիս կտավներն ու պատասխանում հետաքրքրասեր երեխաների հարցերին։ Այսօր այցելել ենք ցուցահանդեսի առաջին դպրոցի 6-րդ դասարանի աշակերտների հետ, արվեստի ժամեր, և դրա համար որոշեցինք մասնակցել ցուցահանդեսի, որը ներկայացնում էին մեր քաղաքում։ Երեխաները ցանկություն ունեին հենց հանդիպել նկարիչի հետ, նկարիչը ամեն նկարը բացատրեց երեխաներին յուր օրինակ։ Երեխայի մտավոր ու պատկերավոր աշխարհը զարգացնելու համար շատ կարևոր են նրան լինել թանգարաններ, պատկերասրահներ և այլ մշակութային վայրեր։ Այսօր հանրային դպրոցների ուսուցիչները բաց չեն թողնում այն ամենը, ինչը կապված է երեխային գեղարվեստական ու գեղագիտական ճաշակ զարգացնելու համար։